Հանուն Հոր եւ Որդվո եւ Հոգուին Սրբո ամեն։ Նմանյալ Մովսեսի ով Սուրբ Վարդապետ հայեգեցվո շարագանը այս բարերով գկովերկե Սուրբ Մեսրոպ Մաշտոցը եւ թարգմանչած մեր բոլոր հայրերը, որոնց դոնը երեք հիշադակեց Հայաստանյաց արաքելական եկեղեցին։ Եկեղեցու մեջ կբանձացնենք թարգմանչած վարդապետներու հիշադակը այն աստիճան, որ մեր եկեղեցու հայրերը իրենց մասին շարականներ գրելով զանոնք կնմանցնեն եւ հատկապես Մեսրոպ Մաշտոցը կնմանցնեն Մովսես մարգարեին, թե ինչպես Մովսես մարգարեն երբ լերեն վարիչավ եւ իր հետ ուներ օրենքի տախտակները ժողովրդին ասելու համար թե նոր հարաբերությունը ահավասիկ սկսած էր Աստուծո եւ Իսրայելի ժողովրդի մեջ նույն ծավալ մեր եկեղեցու շարականակիրը Սուրբ Մեսրոպ Մաշտոցը կնմանցնե մարգարեին, որ Հայաստան վերադառնալով Աստուծո կողմէ հրաշք մեր այբենքի մը կբերե եւ ցույց կտա թե ինչպես Աստված հայ ժողովրդին հետ նոր հարաբերություն մնե որ գուզե սկսիլ ստեղծել։ Սիրելի հավատացյալներ, մեր եկեղեցու կյանքին ամենայն կարևոր դոներեն մեկն էր, երեք որ դոնախմբեցինք Սուրբ թարգմանչած դոնը։ Ոմանք երբ թարգմանչած դոնի մասին գխոսին, շատ գարց ձևով կմտածեն, հայերը մինչև 5-րդ դար քրագանություն չունեին, դարեր չունեին, Մեսրոպ Մաշտոց քնած եւ դարերը կդավ եւ բերավ, եւ մենք Սուրբ Գիրքը թարգմանեցինք եւ բոլորս հայերեն սկսանք գրել եւ բոլորս ալ ուրախ ենք անգեյետք։ Ասիկա անշուշտ շատ բարձ եւ նաիվ մտածումն է թարգմանչած դեպքին, որովհետեւ երբ պատմությունը սերտենք սիրելիներ, կտեսնենք թե այդ օրերուն, երբ Սահակ Բարթև եւ Մեսրոպ Մաշտոց գդկնեին, որ մենք հայերս այբենքիմ ունենանք, Հայաստանը շատ դխուր վիճակի մեջ էր։ Հայաստանը բաժնված էր երկու մասի։ Մեկ մասը կպատկաներ հունական գայսրության, իսկ մյուս մասը կպատկաներ բարձկական գայսրության։ Անոնք, որոնք հունական գայսրության բաժնի մեջն էին, անոնք ավելի շատ հունարենով կգրեին եւ կգարտային, իսկ անոնք, որոնք բարձկական իշխանության դագն էին, անոնք ալ ասորերեն լեզուն կգործածեին։ Քրիստոնեությունը, որ մեր գրոնքն էր, ընդունված Գրիգոր Լուսավորիչյանի վեր, անիգա հարազատ գրոնք չէր, որովհետև ժողովուրդը պամնալ չէր ասկնար, ինչպես երբեմն հիմա եկեղեցի գուկակ պամնալ չեք ասկնար ինչ կլա։ Ժողովուրդը ալավելի քեշ վիճակի մեջ էր, չէին հասկնար թե ինչ կլա։ Լեզուն որ գխոսվեր, օդար էր բոլորովին։ Եվ այս ընթացքի եթե շարունակվեր, հայությունը դադարդված էր գործվելու։ Այդ օրվա կաթողիկոսը Սահակ Բարթև կաթողիկոս, որթեև նշանակված էր բարձկական կողմեն, չափազանց խելացի էր, որովհետև չմտածեց, որ ինքը հաջող կաթողիկոս լալու համար պետք է այս թագավորին կամ մյուս կայսրին բարեկամությունը շահի, բայց մտածեց, որ հաջող կաթողիկոս լալու համար, իր արգելությունը հաջողությամբ պսակելու համար պետք է զորացնե հայությունը, պետք է միասնականությունը ապահովե հայության, եւ մեզ միացնողը պիտի լար մեր հայ մշակույթը, մեր քիրերը, մեր քրագանությունը։ Եվ ինչ լավ է, որ Սահակ Բարթև կաթողիկոս ունեցավ Մեսրոպ Մաշտոցին պես մեկը, երդասարդ վարդապետը, որ նախապես թեև աշխատած էր որպես զինվորական մարդ, վստահ եմ, որ դիսցիպլինի դեր մարդ էր, եւ ինքը հանցնելով այս գործը կատարել։ Իր աշակերտերուն հետ միասին դեղ թափարեցավ եւ Էդեսայի մեջ, Ասորեստանի մեջ աշխատեցավ, դգնեցավ, մինչեւ որ հաջողությամբ գրծավ գտնել մեր այբուբենը։ Այս ընթացքը սիրելիներ ցույց կտա թե ինչպես այդ օրվա Վրամշաբուհ թագավորը, որթեև պարսիկներու կողմէ նշանակված թագավոր մներ, ինչպես զորակցեցավ կաթողիկոսին։ Կաթողիկոսը ինչպես վստահեցավ Մեսրոպ Մաշտոց վարդապետին եւ միասնապար մեջտեղ բերին մեր հայ քրագանությունը։ Թարգմանեցին Սուրբ Գիրքը։ Եվ առաջին թարգմանությունը սիրելիներ, առաջին բարերը որ թարգմանեցին ընդրեցին Արագած Գիրքեն, այս գեղեցիկ խոսքերը։ Ճանաչել զիմաստություն եւ սխրած իմանալը սպանս հանճարո։ Այսինքն այս բարերը իրենց մեջ կամփոփեն մեր հայ ազգի ամբողջ էությունը, որ մեր կյանքը ցկտում մնե, ճանչնալու համար զասված, ճանչնալու համար իմաստություն
եւ ավելի զարգանալու համար։ Սահակ Բարթև այդ օրվա հարցին միան լուծումը չգտավ, բայց իր լուծումը եղավ մեզի բոլորիս համար։ Այնպիսի հրաշք մտավ մեզի, որ ատկե ետքը մեր միասնականությունը ապահովեց որպես հայեր։ Եվ մենք այսօր սիրելիներ, որպես ժառանգորդները այդ աբանտին, որ մեզի դրված է, մենք պաշտպաններն ենք։ Եկեղեցին ինքն էր, որ մեր հայ քրագանությունը մեջտեղ բերավ։ Եվ եկեղեցին մինչև այսօր ինքն է պաշտպանը։ Անոնք, որոնք իրենք հայ եկեղեցու բաժին կսկան, իրենց վրա պետք է առնեն հայությունը պաշտպանելու եւ մեր քրագանությունը պաշտպանելու սուրբ առաքելությունը։ Որովհետեւ այնպես ինչպես Աստված Մովսեսին օրենքը տվավ, Աստված Մեսրոպ Մաշտոցին մեր այփուփենը տվավ։ Եվ մեր բարդականությունն է անիգա շարունակել։ Այսօր մեր հայությունը գրնալալ որ բավական թույլցած վիճակի մեջ է։ Լուրջ հարցեր ունենք այսօր սերներ։ Հայաստանի մեջ որտեղ գրված ուղղակրություն մգա, որ չի համապատասխաներ Մեսրոպյան ուղղակրության։ Սպյուրքի մեջ մենք հայերս օրեօր գբաքսին հայերեն գարտացողներու թիվը, օրեօր գբաքսի հայերեն խոսողներու թիվը։ Այսօր մենք կարտացենք Մարգոսի Ավետարանեն այրի գնոջ լումային պատմությունը։ Թե ինչպես այրի գիմը երկու լումա թրավ կանցանակի մեջ եւ Հիսուս տեսավ եւ ասավ ամենեն շատը ինքը թրած եղավ։ Եթե քիդական ծևով նայենք երկու լուման ոչինչ է, փամը չէ, բայց Աստված անիգա ընդունեց որպես կերակույն նվեր։ Այսօր մեզ բոլորս ալ գանչված ենք ամեն մեկս, որ մեր լուման տնենք մեր հայության կանցանակի մեջ։ Այսօր մեզ շատեր կգնան մտածել, որ ես հայերեն խոսիմն է դունի ինչ պիտի փոխվի։ Այսօր մեզ շատեր կգնան մտածել, որ եթե ես հայերեն սորվեցնեմ իմ զավակներուս ինչ պիտի փոխվի։ Գիտեք ինչ, շատ բան պիտի փոխվի։ Որովհետև այդ ծավով որ հայությունը պիտի դարածվի։ Այդ ծավով որ մենք հայ պիտի մնանք սիրելիներ։ Եվ այսօր ասիգա մեզի համար ըլլալու կամ չլալու եղանակն է։ Այսօր շատ դերու կհանդիպին, որոնք գսեն իմ մեծ հայրիկս հայ էր, բայց դու ինչ ես։ Իրենք ալ չեն գիտեր։ Պատմությունը պետք է սորվենք սիրելիներ, որովհետև եթե չենք գիտեր որտեղ են եկած ենք, չենք ալ գիտեր ուր պիտի երթանք։ Շատ կարևոր է։ Ամեն մեկս քիչ մը աշխատանք տանելով վստահ եմ, որ մեծ տարբերություն պիտի ունենք մեր կյանքի մեջ։ Եվ մեր քրագանությունը, մեր եկեղեցին ինչ որ օդար գտվի տալ, հանգարց պիտի տեսնենք, որ հարազատն է, մերին է, եւ Աստված պիտի օրհնե մեզի։ Dear brothers and sisters, today's biblical reading is taken from the Gospel of St. Mark, Jesus witnessing the interesting giving that the widow made in the treasury of the temple. Jesus was in the temple. He was speaking with his disciples, and people were making donations. Rich people were putting big amounts of money in the treasury, and then suddenly a widow came. She had 2 copper coins, which was a fracture of a penny. And she put all that she had in the treasury. When Jesus saw this, he spoke with his disciples and he said, "This widow gave even more than everyone who made a donation, because she gave all that she had." This is a very interesting story because it teaches us about giving. Initially, we might think that Jesus wants us to give everything that we have to the church or the temple. But I don't think that's what Jesus wants us to do. Because Jesus is interested more about the way that we give, not how much we give. This widow believed in God, believed that the temple was the house of God, believed that there was something higher than her, and she wanted to give for that. It is the spirit of giving that this story is all about. Today we live in a sophisticated world. If we choose to give to the church or to the temple everything that we have, next thing we know we might end up on the street. We might become homeless, and nobody wants that to happen. Because if everyone is financially secure, the church also will be secure. The church is not asking to give all the money. As a matter of fact, this is not about money at all, but this is about the connection that you have with God and how you express that connection by being involved in a community of faith. I've never seen any widows coming and giving all their money to our church, but I've seen people who come not on a weekly basis, but on a daily basis, who donate
their time and their talent to the church. People who volunteer because people believe in God, and that's how they want to express their faith. And that's how a church can thrive. We have people who run this church, the board of trustees. Nobody gets paid. The beautiful singing that we are enjoying here, the choir members, they're donating their talents. They don't get paid. The Ladies Guild, who is responsible for all the events of our church, they don't get paid. It all happens because good-hearted people believe in God and they express their faith with their actions. May God bless you. But we know that sometimes we need also to make monetary contributions. We need to help suffering people, suffering communities. And today, we know that there is a large Armenian community in the Middle East who is suffering. Our church was very generous, the members and the board of trustees, because we have supported the suffering community, especially in Syria, on numerous occasions. However, next Friday, on October 24th, the prelate of Aleppo, Syria, His Eminence Archbishop Shahan Sarkisian, who has been with his flock, with his suffering flock for the past number of years, is coming to our church. He will be our guest on a Friday evening. We will have a short prayer service in the church, and then we will go downstairs to the main hall of the church. He will give us a presentation. He will give us the account of the leader of that community. And it will be really good if we can make donations to help our suffering brothers and sisters. May God bless you all, and may God bless your families now and forever.